Պես եք մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի աղմկարույց գրառումներն ուղղված հայ առաքելական եկեղեցու հոգևորականներին, չեք կարծում, որ ամեն դեպքում կարմիր գծեր են հատվում։ Ես կարծում եմ, որ իմ կարծիքը շատ քիչ կտարբերվի նախկինում հնչած կարծիքներից, որ մենք չենք քննարկում իրականության լինել չլինելը, այսինքն այդպես բան կա թե չկա, քննարկում ենք իսկ արժի դրա մասին բարձրաձայնել, թե չարժի բարձրաձայնել, երբ որ խոսքը գնում է հարգանքի, երբ որ խոսքը գնում է հավատքի մասին, երբ որ խոսքը գնում է հոգու մասին, ես կարծում եմ մենք պետք է քննարկենք դες բան եղել է, թե չի եղել, դες բան կա թե չկա, ոչ թե քննարկենք դա ասել պետք էր կամ ասելու ձևը ճիշտ էր թե ճիշտ չէր, ամեն մարդ օրինակ ես էլ եմ շատ բավականին այդպես կտրուկ հայտարարություններ անում, ես իմ ձևն ունեմ, ուրիշ մարդ իր ձևը ունի, դա արդեն ես չեմ կարծում, որ բանի մեջ հայոյանք ա եղել, այդ հայոյանք բառը, օրինակ հայոյանք եղել է ազգային ժողովի նիստերի դահլիճում ընդդիմադիր պատգամավորներից մեկի կողմից, հայոյանքը կոնկրետ բնորոշում է, հայոյանքը սեռական բնույթի բառեր արտաբերելն է։ Ինչպես կընդհանրեք Փաշինյանի դոմփել բառը։ Ինչի՞ չեմ կրկնել։ Կամ հայոյախառն արտահայտություն չի եւ չի։ Ես կրկնում եմ, հայոյանք բառը ունի իր բացատրությունը։ Մեկ-մեկ ասեմ, շատ մարդիկ իմ ընկերներից ասում են, որ իմ խոսքը, որի մեջ որևիցե բան չկա, բառ չկա, որը կարող է որպես հայոյանք ընկալվել ինչ-որ կողմից, շատ ավելի ցավոտ եւ վիրավորական կարող է հնչել, քան դե ասում եմ, ամեն մարդ իր ձևը ունի արտահայտվելու, եւ իր ճիշտ ձևով գտնում է որ պահին թե ինչ ասի, ես կարծում եմ, որ մենք պետք է քննարկենք իսկ բովանդակությունը ինչի չենք քննարկում, որովհետև մենք սիրում ենք, այսինքն մենք սիրում ենք ձևը քննարկել, այսինքն լավ ձևը քննարկեցինք, անցանք գնացինք, ձևը քննարկեցինք, ինչ որ մեկին դուր եկավ, ինչ որ մեկը չեմ հիշում ռեպորտաժներ փողոցում հարցում արեցին, ասես դե չէ, ես չեմ տեսել, ես իմ կարծիքը ասեցի, լավ անցանք դրա մեջ, դա ճաշակի խնդիր է, հա, բովանդակության հետ կապված դուք որպես լրատվամիջոցներ, ներողություն, դուք որպես լրատվամիջոցներ, արդեն որերորդ օրն է Հայաստանի Հանրապետության ղեկավարը հարցում է անում հրապարակային եւ ուզում եմ հասկանալ որևիցե մի լրատվամիջոց արդյոք փորձել է հասցեատիրոջից հետաքրքրվել իրենք այդ հարցի պատասխանը ունեն, թե այդ հարցի պատասխանը դες լռելու են եւ ձևանում բայց հարցն այն է, որ Նիկոլ Փաշինյանի Համադրությամբ նախ եւ առաջ հայ առաքելական եկեղեցին մի հատուկ կարգավիճակ, դա մեկ։ Դե արդեն դարավ իրավական ինչ-որ բան։ Հետո Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն շատ առավելություններ է տալիս եւ վերջո կարծում եմ վարչապետը դրա մասին խոսել եւ բացատրել է, ինքը ասում է ես որպես հավատացյալ մարդ, որպես մարդ ում համար հայ առաքելական եկեղեցին սրբություն է, որպես մարդ ում համար հայոց կաթողիկոսը մեծագույն արժեք է, ես պետք է որպես հավատացյալ դրա մասին իմանամ։ Ինչի օրինակ բոլորը որ իրենց իրավունքը կարող են վերապահել, օրինակ հետաքրքրվել ով վարչապետի ենթադրենք խոսում են վարչապետը ամուսնացած չի եւ այլ այսօրվա իրողությունն է դա դե լրագրողների մասին մենք չենք խոսում ես խոսում եմ դուք ում եք ամուսնացած չենք խոսում անձնական կյանքից որովհետեւ բացատրեմ չէ լրատվամիջոցների պրետենզիա չկա որովհետև տեղի ունենում են ինչի մասին ես բազմիցս ասել եմ անցնում են հակառակ կողմը անցնում է գծեր եւ երբ որ դու օրինակ ազգային ժողովի նիստերին դահլիճում խոսում ես կոռուպցիայից եւ փորձում ես իշխանությանը մեղադրել կոռուպցիայի մասին իշխանական падգամավորը խոսում է ասում է բայց չէ որ դուք այսքան միլիոնի փող եք թալանել եւ պատասխան է տալիս երբ որ դու մտնում ես ինչ որ մեկի անձնական կյանքի մեջ մարդիկ նույն ձևի այսինքն այդ հետևել թե տեսեք էլի մենք փոխանակ նյութով զբաղվենք հետևում ենք արժի տենց ասել թե չարժի ասել իհարկե ամեն մեկը իր համար իր գիծը գծում է հիմա ես ասում եմ որ
Բովանդակությունը։ Ինչ տալու, որ իմացան կաթողիկոսը զավակում է։ Ուրեմն հարցին պատասխան։ Ինչ գիծ է եկեղեցին հատել, որ ասում եք գծեր են հատվել։ Ինչ գիծ է հատվել։ 21-ի Լսեք, ամենահետաքրքիրը գիտեք որն է, ես չեմ խոսում նրա մասին, որ եկեղեցին որոշել է, ոչ թե որոշել է, այլ արդեն բացահայտ է հայտարարել, որ ինքը կուսակցության դերը իր վրա ստանձնել, չեմ խոսում Բագրատ Սրբազանի մասին, չեմ խոսում, գնացեք դրանից նույնիսկ դրանից հետո Աճապարյան, հա, ճիշտ եմ ասում, Աճապարյանի մեկնաբանությունները նայեք, ասածները նայեք, վարչապետի հասցեին հնչեցված անձնական վիրավորանքները եւ անձնական որակումները նայեք, ընտանիքի վերաբերյալ անձնական բաները նայեք, այդ ինչ եք այն մի մասը տեսնում, այն մի մասը չեք տեսնում։ Չեմ հասկանում։